Դեկտեմբերի 7-ին Մայրաքաղաքում մեկնարկել են Պարեկների հոգեբանական պատրաստության դասընթացները։ Այն կազմակերպվել է Եվրոպական Միության աջակցությամբ, Հաշվետու հաստատություններ և Մարդու իրավունքների պաշտպանությունը Հայաստանում ծրագրի շրջանակներում։ Ծրագիրն իրականացվում է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի, ՅՈՒՆԻՍԵՖ-ի, ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի և ԵԱՀԿ-ի հետ համատեղ։ Փետրվարի 8-ին հերթական դասընթացի շրջանակում վերապատրաստվում էին Երևանի գնդի 2-րդ գումարտակի Պարեկները։ Դասընթացին ներկա էր Պարեկային ծառայության պետ Արթուր Ումրշադյանը։ Նա բացման խոսքում կարևորեց նմանօրինակ վերապատրաստումները Պարեկային ծառայողների հոգեբանական պատրաստվածության և հմտությունների կատարելագործման նպատակով։ Եվրամիության ֆինանսավորման UNDP-ի գործընկերների հետ համագործակցության լուրջ եզրեր ունենք և այդ առումով քննարկում եղավ և գործընկերները համաձայնեցին այս տրեյնինգները կազմակերպելու, ներգրավելով ոլորտի լավագույն մասնագետին, մենք վստահ ենք, որ լուրջ արդյունքներ կունենանք, քանզի արդեն և Պարեկային ծառայողների կողմից, և իրավիճակները վերլուծելուց մենք բավականին լուրջ մեսիջներ ունենք, որ նմանատիպ տրեյնինգները տալիս են իրենց դրական արդյունքը, որը շատ կարևոր է հասարակության կողմից ոստիկանի կերպարի ընկալման և ոստիկանության և ոստիկանի հանդեպ հասարակության վերաբերմունքի և ինչու չէ վստահության բարձրացման լուրջ արդյունքներ ունենալու հետ կապված։ Բացման խոսքով հանդես եկան նաև ՄԱԿ-ի զարգացման ծրագրի, ոստիկանության, անվտանգության և հանրային կառավարման ծրագրերի պատասխանատու Դավիթ Հարությունյանն ու Երևանի պետական համալսարանի կիրառական հոգեբանության կենտրոնի ղեկավար հոգեբան փորձագետ Դավիթ Գևորքյանը։ Հանդիպման ընթացքում բանախոսը ներկայացրեց հաղորդակցման կառուցվածքը, բաղադրիչները, արդյունավետ հաղորդակցման հնարքներն ու հմտությունները։ Ընտրված է 3 հիմնական ուղղություն, դա առաջինը հաղորդակցման հմտություններն են, որը առանցքային են այսօր մեր Պարեկների համար, քանի որ առաջնային օղակն է, որը շփվում է մեր հասարակության հետ։ Երկրորդ ուղղությունը դա կոնֆլիկտների կառավարումն է, որը ֆունդամենտալ կարևորություն ունի ընդհանրապես ոստիկանի համար, և երրորդ ուղությունը դա ստրեսերի կառավարումն է։ Այս 3 կարևոր ուղություններն են ընտրված մեր կողմից մեր համագործակցության արդյունքում Պարեկային ծառայության հետ, որի համար ես խորին շնորհակալություն եմ հայտնում Պարեկային ծառայության ղեկավարությանը և ներկայումս արդեն իսկ ՆԳՆ ոստիկանության ղեկավարությանը։ Ուսումնասիրվող ու քննարկվող թեմաների շարքում էին նաև կոնֆլիկտը, դրատիպերն ու կառուցվածքը, լուսմանուղիները և այլ հարցեր։ Շուրջ 3 ամիս իրականացվող դասընթացներին մասնակցելու հնարավորություն է ընձեռվել 250 Պարեկային ծառայողի, որոնց մի մասն արդեն վերապատրաստվել է և ստացած գիտելիքները կիրառում է ծառայության ժամանակ։ Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի առաջին Պարեկային գումարտակը հաջողությամբ ավարտել է հոգեբանական պատրաստվածության դասընթացը, որի ընթացքում քննարկել ենք ծառայության համար թերևս ամենաանհրաժեշտ թեմաները, ինչպիսիք են կոնֆլիկտի կառավարումը, ստրեսը, ասերտիվությունը, ինքնակառավարումը, կոնֆլիկտային իրավիճակների հարթումը և այլն։ Դասընթացի ընթացքում քննարկել ենք կոնֆլիկտային իրավիճակներում ճիշտ կողմնորոշվելու օպտիմալ տարբերակները և ծառայության ժամանակ նմանատիպ դեպքերում կիրառում ենք մեր ստացած գիտելիքները։ Ոստիկանության լեյտենանտը հավելեց, որ դասընթացի ընթացքում ներկայացրել են ծառայության մեջ հանդիպող կոնֆլիկտային իրավիճակները, ակտիվ քննարկել են հնարավոր ելքերն ու ստացել համապատասխան լուծումներ։ Բացի այդ, մեծ ոգևորությամբ իրենց կրտսեր գործընկերներին են փոխանցել ստացած գիտելիքները։ Ոստիկան քաղաքացի և վարորդ փոխհարաբերություններում շատ կարևոր տեղ է զբաղեցնում ոստիկանի հոգեբանական պատրաստվածությունը։ Ոստիկանը պետք է լինի քաղաքացիների հետ շփումներում հարգալից, բարեկիրթ, քաղաքակիրթ և հանդուրժող, որովհետև որպեսզի չթողնի, որ ստեղծված իրավիճակը հասնի կոնֆլիկտի։ Իսկ այդ դասընթացները, որոնք որ մենք անցանք, դրանք մեզ հնարավորություն են տալիս խուսափել կոնֆլիկտային իրավիճակներից, որովհետև մենք գիտենք, որ իրավիճակները բազմազան են և միատեսակ մոտեցումով չեն կարող լուծել ցանկացած ստեղծված իրավիճակը։ Ամեն իրավիճակի հետ պետք է առանձին վերլուծել, հասկանալ և փորձել լուծում տալ ստեղծված իրավիճակին։ Դասընթացի արդյունքում իրենց լավագույնը դրսևորած Պարեկները ստացած գիտելիքները ուսուցողական դասընթացների միջոցով կփոխանցեն Պարեկային ծառայության շարքերը համալրող գործընկերներին։